44-օրյա պատերազմում Հայաստանի պարտության համար գեներալներն են մեղավոր, որոնց մեծ մասը անգամ ունակ չի եղել կառավարել զինված ուժերը, հակառակորդին անցած տարածքներում թողնելով 1700 զոհ ու վիրավոր, իրականում Հայաստանը բանակ չի ունեցել։ Հանրային հեռուստաընկերության 3 հերարցակած հարցազրույցի ժամանակ հայտարարել է Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը։ Հիշեցնենք, 1993-ից 99 թվականներին Բաբայանն էր Արցախի պաշտպանության բանակի հրամանատարը, 96-ին արժանանալով գեներալ լեյտենանտի կոչման։ 44-օրյա պատերազմի ավարտից անմիջապես հետո, անցած տարվա նոյեմբերի 10-ին, նա հրաժարվեց Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից և Արցախի հերոս կոչումից։ Հնարավոր էր կանխել պատերազմը, արդյոք պատերազմը տեղի ունեցավ հայկական կողմի պատճառով։ Ես համարում եմ, որ հնարավոր չէր, ես դրա մասին բազմիցս ոչ թե այսօր եմ ասում, 13 թվից սկսած ասում եմ, որ Ադրբեջանը գնում է պատերազմի, պատրաստվում է պատերազմի, և որ որ պատրաստին է, որ ինքը սկսելու է պատերազմը, ուզում ենք մենք, չենք ուզում, ինքը ժամանակ էր շահում բանակցություններով պատրաստվելու համար, և ինքը չի թաքցրել դա, ցավոք հայկական կողմը չէր ընդունում դա, համարում էր, որ գերտերությունները հայտարարություններ են անում, փաստաթղթեր են ստորագրում, Ամերիկա, Ֆրանսիա, Ռուսաստան, որ Ղարաբաղի հարցը չի լինի պատերազմով լուծել, բան, այդ հույսով ապրում էին հայկական կողմը և չէր զբաղվում լուրջ բանակով, սպառազինությունով, հույս ունենալու, որ թույլ չեն տա այդ երկրությունները պատերազմ լինի։ Դա գլխավոր խնդիրն է, որ այս ինչ որ կատարվել է մեր պարտության, որտեղ բանակով չեն զբաղվել, բանակը սարքել էին դիլետատների, այս մեր բան, որ իրանց շահերը սպասարկեն։ Սամվել Բաբայանի խոսքով պատերազմը ցույց տվեց, որ հայկական զինված ուժերի մոբը, մոբիլիզացիոն ռեսուրսը և ռազմատեխնիկական հագեցվածությունը պարզապես պատրաստ չէին ռազմական գործողություններին։ Ինչն էր դրա պատճառը։ Նա էր պատճառը, որ ժամանակին մարդը, որ ծառայել է 10 տարի առաջ, 15 տարի առաջ, որ զորամասում է ծառայել, այդ մարդը կրակայինում իր ընդհանրապես ծառայության ժամանակ եղել է, թե չի եղել, պատրաստված է, թե չէ, ես ձեզ հավաստիացնում եմ, որ ամենաշատը 3 պատրոն կարող է կրակած լինի։ Տասնամյակներ այդ վիճակն էր, շարունակեց Բաբայանը մեկ այլ հարց բարձրացնելով, թե արդյոք ռազմական հետախուզության պատասխանատուները, այդ թվում քաղաքական ղեկավարությունը, իրապես ներկայացրել են ձևավորվող իրավիճակը։ Օրինակ, ես կոնկրետ օրինակ բերեմ, ամենալավը Նախճիվանի ուղությունն է, Արարատյան, Սիսիան, Մեղրի և այլ մի քանի 6000, 7000, չգիտեմ, զորք եք դրել, որը զինված է թեթև, հենց հատուկ մի բան էլ չկա, որ ասենք։ Ադրբեջանը այս վերջ 10 տարին դեղ ստեղծել է արմիա, ոնց որ մենք Ղարաբաղում ունենք արմիա, այդպես մի արմիա ստեղծել, 100 հատ տանկ առել Տեցիվինոստե վերջ տանկերից ռուսական, առել է ամբողջ հրետանի կազմը, սկսած Գաուբեշնի, Զալպովի և այլ իզրայելական, մի խոսքով, աշխարի վերջի զենքերից, զինատեսակներով, զինված է այդ արմիան։ Մենք էլ դեմ 22,000 միավոր, 22,000, այսօր Նախճիվանի բանակն է։ Մենք ինչ հույսով ենք նստել, նայում ենք, որ ինչ անենք, համարենք այդ ռուսական դրոշներ երասխավանում չեք տնգել։ Բարձրաստիճան զինվորականները ասում են, որ բանակը պատրաստ է եղել պատերազմելու, սակայն քաղաքական ղեկավարությունն է խոչընդոտներ հարուցել, նշեց Բաբայանը հավելելով. Դա ասում է խոսման համասին, որ այս մարդիկ ուղղակի ուզում են մեղքը իրանցից գցեն, բայց ես համարում եմ ամբողջովին գեներալից այդ նա մեղավոր։ Ինչո՞ւ։ Սերյան Օհանյանը, Մովսես Հակոբյանը, Խաչատուրովը, Օնիկ Գասպարյանը, նրա տեղակալը ասում են, որ Փաշինյանը չի թողել վերանգ։ Նույնս եմ ասում, Փաշինյանը չի կարավորոշի, որ հրամանը տվել է մոբիլիզացիա անել, ասինքը դա հետո նախարարն է այդ մոբիլիզացիան անում, կազմակերպում, շտաբի պետը բաշխում է, ասինք Փաշինյանը եթե հատուկ կարգադրություն չաներ, որ թույլ տար մոբիլիզացիա անեն, ուրեմն ինքը մեղավոր է, Փաշինյանը կլինի թե մի այլ անձ։ Եթե նա թույլ է տվել, հրաման է տվել, որ անել, ապա մնացածը արդեն գեներալներն են, եթե նրանք
ոչ պատրաստի մարդկանց տարել են առաջի գիծ, տարեկանից վիվալեվալ, ապա դա գեներալներն են մեղավոր։ Եթե դա հետախուզության պետերը զեկուսներ են ներկայացրել, կոնտրռազվետկա, ռազվետկա, այդ շտաբի պետը, նախարարը որևէ քալ չի ձեռնարկել, կամ չի զեկուցել իր վերադասին, որ դա իմ կոմպիտենցիայից չի, դուք պետք է միջամտնեք, որ այս խնդիրները լուծվի։ Ուրեմն դա, եթե զեկուցել են, քաղաքական ղեկավարն է մեղավոր։ Եթե չեն զեկուցել, իրանք են մեղավոր։